Դժվար է միանշանակ ասել թութը արցախցու հաղթաթուղթն է, Արցախի այցեքարտն է, թե արցախյան երկարակեցության բանալին։ Գուցե հենց 3 պնդումներն էլ հիմքեր ունեն։ Այս մրգի բարիքներից հաստատ բոլորս օգտվել ենք։ Թթի հանդեպ ակնածանքը մեր գեների մեջ է, իսկ մենք այնքան էլ մեծահոգի չգտնվեցինք ֆլորայի մեր ավանդական ներկայացուցիչների, այդ թվում եւ թթենու հանդեպ։ Արցախի թթի շտեմարանի համբավը մեծապես տուժված է, սակայն թթագի պահելու մշակույթը դեռ լրիվությամբ կորցված չէ, երբեմնի փառքի վերականգնման հույսը եւս։ Ավելի շատ թթագիներ ունենք Մարտունու շրջան։ Մարտունու շրջանի Մուշկապատ գյուղի Ացրի Բաբայանների համար Թովլարի տեղանքում գտնվող իրենց 3000 մետրանոց թթագին ամառվա առաջի ամսվա հիմնական աշխատատեղերից է։ Ահա այսպես մեծ թե փոքր, որդի թե հարթ մեղուների պես հավաքվում, հատուկ ընտանեկան ծիսակարգին են մասնակցում։ Նեկտար են հավաքում, որ հետո արդեն մեղր արտադրեն, դոշաբի եւ օղու տեսքով։ Առաջին անգամ թութ թափելուն մասնակցել եմ 9-10 տարեկանում։ Ինձ համար հաճելի է, որ պապիկիս օգնում եմ, բերքը հավաքում ենք։ Անիտան ու իր մեծ ընտանիքի անդամներից յուրաքանչյուրը հունիսին շաբաթը մեկ անգամ գործի են դնում տարիներով ձեռք բերված հմտությունները։ Իքական սեր ներկայացնողները շալի եզրերն են բռնում, որ թութ թափվելուց քիչ վնասվի, հյութը չծորա, իսկ ուժեղ սերի ներկայացուցիչները հերթափոխով փայտե թակն են աշխատեցնում, թութը թափում։ Անդրեին արդեն պատկերացնում է, ինչ է իրեն սպասում 10 տարի հետո։ Սովորում է։ Ճղներ թափելը ներքև սկսում ենք վերևից վերջացնում։ Պիտի ուժեղ ենի, ծառից ընկնից ձեռքը չվնասվի։ Տեխնիկա եւ տեխնոլոգիայի զարգացման պայմաններում էլ Արցախում շարունակում են թութը հավաքել ավանդական եղանակով։ Գուցե նաեւ դա է ապահովում թթի օղու անմահական համն ու թթի դոշաբի հռչակը։ Գերդաստանի ղեկավարը պրոցեսին անմիջապես չի մասնակցում։ Հիմնականում ցուցումներ է տալիս եւ հետագա անելիքներ է նախանշում։ Հավաքեցինք, նրանց ոչկանների մեջ լուսնում, մի 7 օրից հետո արդեն իրան են սպիրտացումը այդ պրոցեսը կատարում է, նրանից հետո առավանքաշ։ Սովորաբար, եթե տարին բարեհաճ է գտնվում, իսկ ընթացիկը կոնկրետ այս այգու համար այդպիսին էր, ամեն թափից մոտ 1 տոննա բերք են հավաքում 30 ծառից։ Տարեկան մոտ 400 լիտր օղի են թորում, բայց այգետերը շտկում է մտցնում իր պատրաստած օղին առյուծի կաթ է եւ գինն էլ ըստ այդմ է գոյանում, լիտրի համար մինչեւ 7000 դրամ։ Լրի մաքուր է, 2 անգամ մաքուր քաշում եմ, այն հին բոճկաններ են, փայտի բոճկանների մեջ պահած, պղնձի ղազանով քաշում եմ, մաքուր ջրով։ Սա նշանակություն ունի, քաշածարաղը բալոնների, շիշի բալոնների մեջ ենք պահում։ Այս հյութալի ու քաղցրածոր պտղից օղի թորելու մշակույթը փորից է ժառանգել։ Նրանից է ժառանգել նաև լուսաբացը մի բաժակ թթողով ավետելու պատգամը։ Հայրս միշտ մեր զավթերիկի ժամանակ 50 բաժակ խոմր ասում, 50 գրամներով։ Դոշաբի մասին խոսելիս կատակասիրությունը նահանջում է։ Խոսքն արդեն ավելի լուրջ եւ բազմիցս իր օգտակարությունն ապացուցած արտադրանքի մասին է։ Արտադրական պրոցեսի բարդության պատճառով դոշաբ համեմատաբար ավելի քիչ են պատրաստում, մոտ 30 լիտր։ Վաճառում են 3000 դրամով։ Գրեթե կրկնակի էժան, բայց միանգամից ու նույնիսկ տոննաներով պատրաստ է առանձին տնային վերամշակողներից դոշաբ գնել Արցախ ֆրուտը, պայմանով, որ այն որակապես լինի անթերի։ Այստեղ թթից դոշաբ ստանում են ընկերության հիմնադրումից ի վեր։ Դոշաբի պահանջարկը գնալով աճում է եւ տարի դոշաբի արտադրության քանակը մեզանից առավելագույնն են ուզում։ Սպառվում է հիմնականում դրսում։ 1 կիլոգրամի դիմաց միջինը 150 դրամով այս տարի եւս ընդունում եւ վերամշակում են մինչեւ 25 տոննա հումք եւ ստանում են 12 տոննա արտադրանք։ Արդեն հասցրել են այդ նշաձողի 1/3-ին հասնել։ Արցախյան համու հոտով դոշաբը արդեն նաեւ գործարանային արտադրանք է ներկայանում։ Խոսքը բավական մեծ ծավալների մասին է։ Տեղական արտադրանքը պատվով է հաղթահարել դժվարությունները եւ արտաքին շուկայում մրցակցությունը։ Մրցակցություն անելու համար կարող եմ 100%-անոց ասել, որ մերը կլինի առաջնահերթ։ Վերամշակող ընկերությունը նաև պահանջարկ է ստացել թթի Մուրաբայի, դարձյալ արտերկրից։ Փորձառու տեխնոլոգը այդ պահանջարկի պատճառահետևանքային կապը վերլուծելիս թթի արդեն ծանոթ առավելությունների կողքին նորերն է հայտնաբերել։ Թութը դա դիետիկ առողջարար պտուղ է, որ ուտում ես եւ հագենում եւ դու 4 օրից հետո զգում ես քաշես գցել։ Վերջերս ապացուցել են, որ դոշաբի ճիշտ օգտագործումը մեծ օգտակարություն ունի լյարդի աշխատանքի համար։ Նշանակում է թթից արտադրանքը շարունակելու է իր հաղթարշավը, ինչը բնականաբար այս պտղի իրացման հետ կապված խնդիրները իջիկ է դարձնելու։ Թթայգու մշակումն էլ դառնալու է ել ավելի եկամտաբեր, առավել եւս այն մեծ խնամք չի պահանջում։ Ցենին հիմնականում պիտի չորերի հետ ես, ձմեռվա ժամանակ պիտի ջրես, տակերը պիտի մաքրես։ Բայց արի ուտես հեկտարներով այգիներ այդպես էլ չպահպանվեցին։ Ի պաշտոնե որպես Մուշկապատի գյուղապետ հայտնի գետի անվանակիցը կոնկրետ թվերով է իր ափսոսանքը հիմնավորում։ Համայնքին պատկանող նախկին թթայգիներից պահպանվել է միայն 16200 քառակուսի մետրը, սեփականաշնորհված 63 այգետերի կողմից։ Եթե համեմատենք
մեր համայնքի թայգիները առաջվա նախկին կոմպետենցիան ժամանակ որ եղալ է, հիմա մի 30%-ն է մնացել։ Գյուղատնտեսության նախարարությունում պաշտոնական թվերն են ներկայացնում։ Արցախում թթայգիները զբաղեցնում են ընդհանուր 860 հեկտար, որից այսօրվա դրությամբ 835 հեկտարն է պտղատու հասակում։ Բնականաբար եղածը չի գոհացնում ոչ պատկան մարմնին, ոչ արտադրողին եւ ոչ էլ վերամշակողին։ Ուստի եւ շարունակական կլինի 2 տարի առաջ մեկնարկած ծրագիրը։ 2015-16 թվականներին իրականացվել է թթենու այգիների վերականգնման ծրագիրը, ներեկրվել եւ օգտագործողներին է տրամադրվել 20,000 տնկի թթենու, որը համապատասխանում է շուրջ 200 հեկտար տարածքի։ Այդ այգիները մի քանի տարի հետո արդեն պտղաբերության կանցնեն։ Տնկիները ձեռք են բերվել պետական միջոցներով եւ տրամադրվել հողօգտագործողին անհատույց, որ ծրագրի արդիականությունը արժանվույնս է գնահատվել այգեգործների կողմից, վկայում են ներկա իրողությունները։ Այս պայմանությամբ նաեւ ունենք հայտեր շրջաններից հավաքագրված, ավելի շատ հայտեր քան մենք նախատեսել ենք։ Այս 100-ամյա ծառերը եւս նախարարության ուշադրության կենտրոնում են։ Անհրաժեշտության դեպքում համապատասխան միջոցներով կանխվում է վտանգը։ 2014 թվականին իրականացվել են թթենու վահանակիր վնասատուի դեմ պայքարի աշխատանքներ բոլորովին պետական միջոցներով, եթե անհրաժեշտություն լինի, նույնպես ելի կիրականացվեն նման ծրագրեր։ Թթենու վահանակիրն այս տարի չսպառնաց Ասրի Բաբայանների այգում։ Կարկուտն էլ խնայեց, իրենք էլ երրորդ թափն են ավարտում։ Այն տևեց 3-ից 4 ժամ։ Այսօր գործը կազմակերպելը ավելի հեշտ է, նկատում է ընտանիքի գլուխը։ Այս ժամանակ որ մեքենա չկար, լեսի մեծ շալերը առաջվա են կոտորից էր, ծանր էր, դժվար էր լվանալը, ձգելը եւ այլը։ Հիմա հեշտ ավտոն կա, մեր բակից նստում ենք կամ կանակ կուճի ավտոյավ, մեկը տարրաններն էլ մեծ ավտոյավ, կամ ենք հավաքում աշենք նորմալ անցնություն։ Պապական այս իսակարգին նրանք մի նորություններ են ավելացրել։ Ծառից տվերում ավանդական թանի փոխարեն սուրճն են պատրաստում։ Ինչ արած վահանակրի դեմն է հաջողվում առնել, իսկ ժամանակինը ոչ։ Գլոբալիզացիան նաև այս այգի է մուտք գործել։ Բայց Ռազան Ասրի Բաբայանը դրանում բացասական ոչինչ չի տեսնում։ Կարևորը իր որդիներն ու թոռները հասկացել են այգու տիրակալի մոգական նշանակությունը։ Ընդհանրապես թթից սկսած եւ թթից դուրս եկած արտադրանքը սա ունի բուրի չափություններ։